Անկախ Արցախի 29-րդ տարեդարձի առիթով հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը կուսակցության խորհրդի մի խումբ անդամների ու աջակիցների ուղեկցությամբ այսօր այցելեց Եռաբլուր զինվորական Պանթեոն, հարգանքի տուրք մատուցելու հայրենիքի պաշտպանության համար զոհված հերոսների հիշատակին։ Ծաղիկներ խոնարելով Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների հուշարձանին, ապրիլյան պատերազմի զոհերի ու սպարապետ Վազգեն Սարգսյանի շիրիմներին հայրենիքի անդամները 1 րոպե լռությամբ հարգեցին նրանց հիշատակը։ Անկախ Արցախի Հոբելյանի արթիվ Արթուր Վանեցյանը նաև ուղերձ հղեց քաղաքացիներին, շեշտելով, որ Արցախի անկախության նվաճումը հայ ժողովրդի նորագույն պատմության կարևորագույն իրադարձությունն է։ Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման օրն է։ Այսօրը տոն է բոլորիս համար։ Վերջին 30 տարիներին հայ ժողովրդի հավաքական ամենամեծ ձեռքբերումը ազատ ու անկախ Արցախի գոյությունն է, հայոց բանակի կայացումն է, մեր միասնական հայրենիքի երկու հատվածներում պետականության ամրապնդումն ու հզորացումն է։ Եռաբլուրը Արցախի արևմտյան սահմանն է, ամենաամուրը, որ ստիպում է ամեն օր ավելի ու ավելի ամրանալ արևելյանին, առաջնագծին։ Հարգանքի և խոնարհումի տուրք մատուցելով Արցախյան գոյապայքարում իրենց կյանքը նվիրաբերած մեր հերոսների հիշատակին, այսօր մենք վճռական նայում ենք առաջ ու հիշում, որ Արցախի անկախության հռչակման այդ պատմական փաստաթուղթը դեռ սպասում է իր լիարժեք կենսագործմանը, հատկապես Շահումյանի շրջանի և Արցախի օկուպացված մյուս հատվածների վերադարձին։ Փառք ու պատիվ մեր տղաներին, սահմանում կանգնած սպաներին ու զինվորներին, փառք ու պատիվ մեր բանակին։ Շնորհավորում եմ մեր ժողովրդին այս փառահեղ օրվա կապակցությամբ։ Մաղթում եմ մեր հայրենիքին խաղաղություն, միասնականություն և նորանոր հաղթանակներ։ Արթուր Վանեցյանը ևս մեկ անգամ ընդգծեց, պետք է մեկ տեղել համայն հայության ջանքերը, ընդլայնելու Արցախի անկախության ճանաչման քարտեզը։